Երկու խոսք ասեք Վոլոդյա Գրիգորյանի մասին, ինչպես եք ճանաչել նրան։ Ինչպես։ Մեծատարով մարդուն ինչպես կճանաչեն։ Մարդկության բոլոր արժանինքներով մի հոյակապ անձնավորություն, եկած չեկած է բոլոր գյուղացիների հարցը մեկ-մեկ հերթով լուծում։ Էս ինչ դժբախտություն, էս ինչ լավերը պետք է գնան աշխարհից միշտ։ Դե բան չունեմ ասելու, ցավում եմ ընտանիքին, ցավում եմ իր համար, իր երիտասարդ կյանքի համար։ Մենք ստե ինչ է, թշնամին ներսից է, չեմ հասկանում։ Եղավ, շնորհակալություն։ Ցավակցում ենք, հայրիկ ջան։ Դուք շփվում եք իր հետ, առնչվել եք այս ամենը։ Դե հարցերով եկել եմ, գյուղացի եմ, համագյուղացի եմ այստեղ։ Մի հարցով եկել եմ, այնպես անթունի, որ չաներ էլ ես գոհ կլինեի, այդպես մարդկային, մեծ աստիճան։ Ասում են օգնում էր բոլորին։ Բոլորին, այո, բոլորին, ես որ անձամբ տեսել եմ այդ ամենը։